Ես կխնդրեի տիկին Ալիս Դուրյանին իրականացնել արձանի բացումը. Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, իսկապես շատ ուրախալի առիթ է և պիտի ասեմ, որ պատիվ և ուրախություն եմ ունեցել, բայց դա երևի նաև ինչ-որտեղ թերություն է, Մայստրո Օհան Դուրյանի հետ գրեթե հավասար շփվել այս պատերից ներս և այս պատերից դուրս, դա իրականում թերություն է, որովհետև ճիշտ բալանսը կլիներ, որ ավելի շատ շփվել պատերից ներս, քան թե պատերից դուրս այս հրապարակում, և պետք է խոստովանեմ, որ հիմա իսկապես շատ այն ինչ որ տեսա եւ լսեցի, շատ դրական լիցքերով լիցքավորեց ինձ, որովհետև պիտի անկեղծ ասեմ, երկու դրվագի մասին խոսեմ. Առաջինը, երբ այդ գաղափարը լսեցի, ազատության հրապարակում Օհան Դուրյանի արձանը տեղադրել, ճիշտ ասած, ինձ համար անսպասելի էր այդ գաղափարը, որովհետև այնուամենայնիվ ազատության հրապարակ և ինչքանով կներգրվի ազատության հրապարակում, Օհան Դուրյանը գիտեի, որ ներգրված է, բայց այնուամենայնիվ արձանը ուրիշ երևույթ է, և երբ որ գաղափարը ավելի մանրամասն հասկացա, ընկալեցի, տեսա, որ իսկապես շատ կարևոր է Օհան Դուրյանի ներկայությունը, այսպիսի ներկայությունը ազատության հրապարակում, որովհետև կարծում եմ այս ներկայությունը Օհան Դուրյանի ազատության հրապարակում ավելի ճիշտ հենց այստեղ խորհրդանշում է իր ներկայությունը և պատերից ներս, իր ներկայությունը պատերից դուրս։ Կարծում եմ Օհան Դուրյանի ներկայությունը այստեղ խորհրդանշում է նաև մեր բազմաթիվ քաղաքական գործընկերների ներկայությունը այս հրապարակում, Մարամ Սարգսյանի ներկայությունն են գծում, Վահագն Խաչատրյանի ներկայությունն են գծում, Վահրամ Դումանյանի ներկայությունն են գծում, ես չգիտեմ, շատերը գուցե տեղյակ չեն, բայց 2007 թվականին Վահրամ Դումանյանի հետ այս հրապարակում քաղաքական միջոցառումներ ենք մի շարք իրականացրել, իմ ներկայությունն է ընդգծում, ես չեմ ուզում շատ անուններ տալ, որովհետև հիմա խառը ժամանակներ են, չգիտեմ ում անունը տալուց անվանատերը դա դրական կնկալի, ում անունը տալից կասի ինչու այդ բան իմ անունը շահարկում ազատության հրապարակում, և ես հիշեցի, որ ազատության հրապարակում իմ առաջին հանրահավաքը, որտեղ ես ելույթ եմ ունեցե, անցկացրել եմ այ ուղիղ այնտեղ, այն Սյունի ներքո, և սա շատ կարևոր է։ Հաջորդ հանգամանքը, և ուզում եմ ասել, իսկապես նոր նախագահի հետ էի խոսում, ասում էի, որ պիտի շնորհակալություն հայտնեմ ձեզ, որովհետև սա ոչ միայն, որովհետև ես գիտեմ, թե ինչ նաև անձնական կապվածություն ունեք Մայստրո Օհան Դուրյանի հետ, պարոն Վարդապետյան, և ես մտածում էի նաև այս ողջ ընթացքում պիտի խոստովանեմ, ես մտածում էի, թե ինչքանով այդ անձնական կապվածությունը կարող է հակադրվել ազատության հրապարակի և օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի էսթետիկային, և մի փոքր մտավախություն ունեի, որ այնուամենայնիվ անձնական հանգամանքը և Օհան Դուրյանի և պարոն Վարդապետյանի անձնական նվիրվածությունը Օհան Դուրյանին կարող է խաթարել էսթետիկան, բայց պիտի ասեմ, որ իսկապես հոյակապ տեղ, հոյակապ կոմպոզիցիա է ստացվել, և ես դրա համար շնորհակալ եմ։ Երկրորդը, ես ինձ ասին, որ տեսել եք Օհան Դուրյանի արձանի շուրջ ինչ աղմուկ կա, ես ասի չէ, չեմ տեսել, և ասին մի արձան է, նախագիծ է հրապարակվել, որի շուրջ կա մեծ աղմուկ և քննադատություն, ես ասի ուղարկեք տեսնեմ լուսանկարը, կարող եք ուղարկել, և երբ ես այդ լուսանկարը տեսա, ես ցնցվեցի, անկեղծ եմ ասում,
Որովհետև ինձ համար Օհան Դուրյանը հենց այսպեսին էր։ Ընդ որում նա այսպեսին չէր երևում բեմում։ Ես հիշում եմ մի անգամ, եթե սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղեք, վավերագրական ֆիլմ կա Օհան Դուրյանի մասին, Ստաս նամինն է, չէ, այդ ֆիլմը նկարահանել, երբ այդ ֆիլմի մեջ փորձի ժամանակ Օհան Դուրյանը կարճաթև շապիկով, եւ ես նրա այդ բազուկների այդ տպավորիչ, այդ մկանոտ տպավորիչ բազուկների այդ աշխատանքից ու տեսքից ես ցնցվեցի, որովհետև կներեք, այդ սմոկինգով կամ ֆրակով Օհան Դուրյանը տեսանելի եւ ամբողջությամբ հասկանալի չի։ Այդ մերկացած ձեռքերի, այդ բազուկոտ այդ ձեռքերի, այդ անհասկանալի, բայց միևնույն ժամանակ գրավող շարժումն է Օհան Դուրյանը։ Այլ արձան Օհան Դուրյանը եթե ունենար, համարեք, որ դա Օհան Դուրյանի արձանը չէ։ Եվ ես շնորհավորում եմ նաև այս մտահաղացման հեղինակին, եւ ես շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում մտահաղացումը իրականացնողին։ Եվ Օհան Դուրյանի կերպարի մասին խոսվեց, Օհան Դուրյանի կերպարի մասին խոսվեց, եւ ես ուզում եմ ավարտել հետեւյալ ընդգծումով։ Ծնվել է Երուսաղեմում, դեգերել է ամբողջ աշխարհով եւ հանգչում է հայրենիքում, բայց ապրել է հայրենիքում։ Օհան Դուրյանը, եթե ճիշտ եմ հիշում, դեռևս 60-ականներին շատ մեծ եւ աղմկոտ եւ հաջողված հյուրախաղեր է ունեցել Հայաստանում, իր դիրիժորական գործունեությունը դեռևս 50-ականների վերջից, եւ հետո արդեն անկախ հանրապետություն վերադարձը սովորաբար ուխտագնացություն ասելով հասկանում են Երուսաղեմ, բայց ես հասկանում եմ Օհան Դուրյանի կյանքը եւ ճանապարհը Երուսաղեմից ուխտագնացություն դեպի ինքնիշխան պետություն, ինքնիշխան հայրենիք, եւ այնինչ պիտի անենք, ես համարում եմ, որ այդ երազանքի շարունակությունն է։ Եվ այսօրվա երազանքը մենք էլ ենք, գիտեք, երազանքը ինքն էլ կենթանի երևույթ է, եւ ես հիմա հասկանում եմ, որ մենք երազանքների մեջ չենք նկատել ամենակոնկրետ երազանքը, որ Հայաստանը ինքը պետք է լինի կոնկրետ։ Հայաստանը ինքը պետք է լինի կոնկրետ, տեսանելի, չափելի, շոշափելի, եւ դա է Հայաստանի լինելիության երաշխիքը եւ գրավականը։ Շատ հեշտ չէ, որովհետեւ գիտեք, նույնիսկ մենք մեր ամենասիրելիներին ընկալում ենք որպես իդեալական։ Իդեալականը կոնկրետությունից դուրս է, որովհետեւ երբ որ մարդուն կոնկրետացնում ես, տեսնում ես նրա թերությունները, առավելությունները, երբեմն հասկանում ես, որ նա այնքան բոյով չէ, ինչքան դու կցանկանայիր, երբեմն այնքան մարմնեղ չէ, ինչքան դու կցանկանայիր, երբեմն նույնիսկ այնքան ուժեղ չէ, ինչքան դու կցանկանայիր, բայց հենց այս պահին է գալիս սիրո կուլմինացիա, երբ որ սիրում ես կոնկրետության մեջ, երբ որ սիրում ես այնպիսին, ինչպիսին կա ինքը, ոչ թե քո երազանքների մարդուն ես սիրում, այլ այդ երազանքների մարդուց ստանում ես կոնկրետ մարդու, որը ունի ցավեր, որը ունի թերություններ, որը ունի թուլություններ, որը այնպիսի աստվածային եւ տիեզերական չէ, գուցե որ դու երազել կամ մտածել ես, բայց դու նրան այդպիսին ընկալելով ավելի ուժեղացնում ես նրան եւ ավելի սիրում ես նրան, նույնն էլ հայրենիքն է։ Սիրել հայրենիքը կոնկրետացնելու մեջ, կոնկրետացնելով, տեսնելով նրա բոլոր առավելություններն ու թերությունները, իջեցնելով նրան պատվանդանից եւ դարձնել ամենօրյա հոգացության առարկա, սիրո, գորովանքի, քննադատության, դաժան քննադատության,
Bana veci. Veci ayo ընտանեկան կռվի. Եվ սրանով պաշտպանել նրան. Ես այսօրվա սիմվոլը ընկալում եմ այսպես. Օհան Դուրյանը երկու մշակութային եւ քաղաքական պատվանդաններից իջեցվել է եւ դրվել է, հենվել է Հայաստանի Հանրապետության հողին։ Սա է այսօրվա սիմվոլը, եւ շնորհավորում եմ բոլորիս այս սիմվոլի առիթով։